Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը անաղմուկ լիազորել է Կիևին նահանգների մատակարարած զենքով հարվածել Ռուսաստանի ներսում գտնվող ռազմական օբյեկտներին։ Ռոյթերսի հաղորդմամբ ասել են ամերիկացի 4 պաշտոնյաներ։ Պաշտոնյաները, որ ցանկացել են անանուն մնալ, մանրամասնել են, որ Բայդենի որոշումը վերաբերում է միայն Խարկովի մարզի սահմանի մոտ գտնվող թիրախներին։ Ռուսական հրթիռներն էլ կրկին խոցել են Խարկովը, կառնվազն 3 զոհ վիրավորվել է 16-ը, նշվում է, որ հրթիռները հարվածել են 5 հարկանի բնակելի շենքի, եռահարկ շենքի խանութի և կարի գործարանի։ Տարածաշրջանի նահանգապետ Օլեգ Սինեգուբովը հայտնել է, որ քաղաքի Նովոբազարսկի թաղամասի վրա հարձակումների ժամանակ օգտագործվել է կրկնակի հարվածի տեխնիկան, երկրորդ հարվածն իրականացվել է կոնկրետ թիրախի վրա նախնական հարձակումից անմիջապես հետո։ Նա ասել է, որ ըստ նախնական տեղեկությունների կիրառվել է S-300 հրթիռներ։ Խարկովը վերջին շաբաթներին ենթարկվում է ռուսական բազմակի հարձակումների։ Ռուսաստանը չի հրավիրվի հաջորդ շաբաթ կայանալիք Նորմանդիայում դաշնակիցների զորքերի ափան մանու ցունամիակին նվիրված միջոցառումներին, հաշվի առնելով Ուկրաինայի դեմ ագրեսիվ պատերազմը, հայտարարել է Ֆրանսիայի նախագահականը։ Կազմակերպիչները ապրիլին ասել էին, որ նախագահ Վլադիմիր Պուտինին չեն հրավիրի։ Հիշատակի միջոցառումներին կմասնակցեն տասնյակ երկրների ղեկավարներ, այդ թվում Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին և Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը։ Երթվյալ ատենակալները մեղադրական դատավճիռ են կայացրել Թրամփի գործով ֆինանսական հաշվետվությունների կեղծման մեղադրանքի 34 դրվագներով։ Դատավորը դատավճիռը կհրապարակի հուլիսի 11-ին, սակայն ըստ Վաշինգտոն Փոստի փորձագետների այն դժվար թե բանտարկություն լինի։ Համենայն հավանականությամբ կընտրվի պայմանական պատիժ, ինչը նշանակում է, որ Թրամփը երկրի սահմաններից դուրս ճանապարհորդելու համար իշխանություններից թույլտվության կարիք կունենա։ Թրամփին կարող են նաև տուգանել, բայց նա դեռ իրավունք ունի մասնակցել նոյեմբերի ընտրություններին և հաղթելու դեպքում լինել նախագահ։ Սլովենիայի կառավարությունը ճանաչեց Պաղեստինի պետության անկախությունն ու ինքնիշխանությունը։ Որոշումը վերջնական պետք է հաստատի Սլովենիայի խորհրդարանը, ակնկալվում է, որ դա տեղի կունենա առաջիկա օրերին։ Սլովենիայի արտգործնախարար Տանյա Ֆայոնը որոշումն անվանել է պատմական քայլ և համոզմունք, հայտնել, որ Պաղեստինի անկախության ճանաչումը իսրայելցիների և պաղեստինցիների միջև խաղաղ գոյակցության միակ ճանապարհն է։